Զարա Արամյանի ընտանիքում ամենակարևորը երբեք ձևը չի եղել, այլ բովանդակությունը: Այստեղ չեն ձգտել մեծ շուքի, ցուցադրական պահերի կամ բարձրաձայն տոնակատարությունների: Փոխարենը գնահատել են այն, ինչը չի երևում առաջին հայացքից: Պարզությունը, անկեղծ սերը և միասին լինելու զգացողությունը: Այդ մոտեցումն էր, որ ձևավորում էր ընտանիքի ներքին ջերմությունը: Զարա Արամյանի խոսքով ընտանիքում փոխադարձ հարգանքն ու միասին ուրախանալու կարողությունը կարևոր արժեքներ են: Նույնիսկ երեխաների հաջողությունները ներկայացվում էին ոչ որպես հպարտության ցուցադրություն, այլ որպես ուրախություն կիսելու առիթ: Երբ որդին իր ծննդյան օրը մրցանակ էր ստացել գերազանց առաջադիմության համար, դա ընկալվել էր որպես ընտանիքի ընդհանուր նվեր, փոքր, բայց արժեքավոր հաղթանակ: Երբ Զարա Արամյանին հարցնում էին ընտանիքի համերաշխության և ամրության գաղտնիքի մասին, նրա պատասխանը անսպասելի պարզ էր՝ խաղը: Նա ասում էր, որ շատ է խաղում: Խաղը նրա համար պարզապես վարճանք չէր, այլ կյանքի նկատմամբ վերաբերմունք: Երբ իրավիճակները կարող էին սրվել, երբ խնդիրները չափազանց լուրջ էին թվում, նա ընտրում էր հումորը, թեթևությունը, խաղային մոտեցումը սուր անկյունները շրջանցելու համար: Զարան հասկանում էր, որ երբեմն մեկ կտրուկ խոսք կամ սխալ քայլ կարող է անդառնալի հետևանք ունենալ: Եվ այդ պահին նա չէր փորձում հաղթել կամ ապացուցել իր իրավացիությունը, նա փորձում էր պահել հարաբերությունը: Այդ խաղային մոտեցումը թույլ էր տալիս չխորացնել հակասությունները, այլ պահել մերձեցումը: Զարա Արամյանը միշտ մեծ ակնածանքով է խոսել իր ամուսնու՝ Արտաշես Գասպարյանի մասին: Նրա խոսքում երբեք չկար սովորական ձևականություն: Ամուսինը նրա համար պարզապես կյանքի ուղեկից չէր, նա նրան անվանում էր իր ապավենը, լավագույն ընկերն ու համախոհը: Այդ կապը կառուցված էր ոչ միայն սիրո, այլ փոխադարձ վստահության վրա: Իմ ապավեն, լավագույն ընկեր, համախոհ ու մեծ սեր: Այս բառերը բնորոշում էին նրանց հարաբերությունների էությունը: Զարայի համար ընտանիքը միշտ առաջին տեղում էր, անկախ զբաղվածությունից, հանրային ուշադրությունից կամ կյանքի բարդություններից: Նրա ուժի մեծ մասը գալիս էր հենց այդ վստահելի ընտանիքային միջավայրից: «Միշտ ձեռքս բռնիր, որ ապրեմ»: Այս խոսքերը, որոնք նա ասում էր ամուսնուն, այսօր հնչում են որպես նրա ներաշխարհի բացահայտում: Դրանք ոչ թե թուլության, այլ վստահության խոսքեր են: Վստահություն մեկ մարդու հանդեպ, որի ներկայությունը տալիս էր կյանքի զգացողություն, անվտանգություն և հանգստություն: Զարա Արամյանի ընտանեկան աշխարհը կառուցված էր պարզ, բայց խոր արժեքների վրա: Սեր առանց աղմուկի, համերաշխություն առանց ցուցադրություն, ուժ առանց կոշտության: Այդ աշխարհը նա կարողացավ պահպանել տարիներ շարունակ և փոխանցել իր երեխաներին: Եվ գուցե հենց դա է նրա կյանքի ամենամեծ ձեռքբերումը: Ոչ միայն հանրային ճանաչումը, ոչ միայն մասնագիտական ուղին, այլ այն ընտանիքը, որտեղ սերը արտահայտվում էր ամենօրյա փոքր քայլերով: Այդ սերն է, որ այսօր շարունակում է ապրել նրա հարազատների մեջ որպես հիշողություն, որպես ուժ, որպես շարունակություն: Զարա Արամյանն իր հարցազրույցներից մեկում խոսելով իր ընտանիքի համերաշխության մասին ասել է. «Երեխաներիս միշտ ասում եմ, որ երբ գա կողակից ընտրելու ժամանակը, հիշեք՝ սիրուց, կրքից, կրթվածությունից, լավ ընտանիքի զավակ լինելուց ոչ պակաս կարևոր է համախոհներ, ընկերներ լինելը: Այս դեպքում միշտ խոսելու ընդհանուր թեմաներ կունենաք, իրարից չեք ձանձրանա: Այս օրերը ամուսինների համար լակմուսի թուղթ են: 18 տարի առաջ Արտաշեսն ամուսնական հարաբերությունների մասին մի այսպիսի բան ասաց՝ երբ վառվող կրակը մի քիչ թուլանում է, պետք է փայտ ավելացնես, փչես, նոր շունչ տաս կրակին: Պարբերաբար մեր փայտն էլ է պակասում, բայց ամեն մեկս մեր հերթին փորձում ենք այդ կրակը պահել: Չէ՞ որ ասում են՝ սերն ամենօրյա ջանքեր է պահանջում»: Զարա Արամյանն ամուսնու հետ համատեղ 2 երեխա ունի՝ Էլենն ու Գուրգենը: Հիշեցնենք, որ երեկ Զարա Արամյանի ամուսինը՝ Արտաշես Գասպարյանը, ԶԼՄ-ների հետ զրույցում ասել էր, որ կինը շատ ծանր վիճակում է, շնչում է թթվասնի ապարատի միջոցով, լուրջ խնդիրներ կան սրտի հետ կապված: Նա նշել էր, որ իրենց հույսը միայն Աստծո կամքն է, որ դերասանուհին կարողանա դուրս գալ այդ վիճակից, ինչը ցավոք տեղի չունեցավ: Հաղորդավար, ՀՀ մշակույթի վաստակավոր գործիչ Զարա Արամյանի առողջական խնդիրների մասին լուրերը տարիներ շարունակ տարածվում էին համացանցում:
Երկար լռությունից հետո Զարա Արամյանը խոսել էր թերթեյմ Լայֆի հետ իր առողջական խնդիրների, կյանքի բարդ փուլի և եթերում չլինելու պատճառների մասին: «Շնորհակալ եմ կրպագուներիս, որ մտահոգված են իմ լինել-չլիներով, չեմ կորել, բավական ակտիվ եմ սոցիալական ցանցում և պարբերաբար անդրադառնում եմ արվեստին վերաբերող ու տարբեր հետաքրքիր հարցերի: Անկեղծ կլինեմ, ինձ համար էլ էր շատ բարդ, որովհետև կյանքիս շատ կարևոր հատված՝ մոտ 35 տարի շատ ակտիվ եթերում եմ եղել, այնպես ստացվեց, որ հիմա չեմ կարողանում լինել եթերում: